Քարեդարից մինչև ուշ միջնադար, Արցախի պատմամշակութային մոտ 5000 հուշարձաններից գրեթե բոլորը հնության այսպիսի վկայական ունեն։ Հուշարձանների պահպանության պետական ցուցակում պետության վերահսկողության տակ 4112 հուշարձան կար, առանց Շահումյանի շրջանի պատմամշակութային ժառանգության։ Հիմա ավելի քան 1/4-ը Թեշնամու վերահսկողության տակ է, ավելի ճիշտ՝ հիմնահատակ ավերվելու վտանգի տակ։ 8482 հայկական պատմամշակութային ժառանգության հուշարձան մնացել է օկուպացված տարածքներում, Թշնամու կողմից բռնազավթված է եւ նրանց մի փոքր մասի ճակատագիրն է մեզ հայտնի, իսկ մնացածներինը անհայտ է։ Հայտնիներն արդեն ավերված են կամ պղծված։ Արցախյան առաջին պատերազմից հետո Լեռնի Հովանեսյանը եղել է ազատագրված բոլոր եկեղեցիներում ու սրբավայրերում։ Հենց այն ժամանակ տեսած նա ստիպում շատ արագ ու շատ բարձր տագնապի ազդանշան հնչեցնել։ Նույն ձեռագիրն է, ձեռագիրը չի փոխվել, այն տարածքները, որոնք բռնազավթված էին Թշնամու կողմից, անպայման այդտեղ գտնվող պատմամշակութային ժառանգությունը ենթարկվել է վանդալիզմի եւ ենթարկվել է ոչնչացման։ Մասնավորապես առաքյուրի Սուրբ Աստվածածնի պայթեցումը, կավակավանքի մուտքի պայթեցումը, հենց այդ նույն ձեռագրի շարունակությունը։ Պատմամշակութային ժառանգության հանրային խորհուրդ է ստեղծվել, փաստերը փաստաթղթավորել, դիմել են տարբեր մարմինների, վտանգված են նաև նորակառույց գոթողները։ Օրինակ հայկական մեծ պատերազմում զոհված արցախցիների հուշարձանները, որոնք կան գրեթե բոլոր գյուղերում եւ մասնավորապես օրինակ Ավետարանոցի, Սղնախի եւ Քարինտակի հայկական մեծ պատերազմին նվիրված այդ հայրենիքների հուշարձանները ավերված են։ Ել չեմ ասում արցախյան պատերազմում զոհված մեր ազատամարտիկների հուշարձանների մասին եւ ասենք օրինակ նոր կառուցված եկեղեցիներ, որը հիմնահատակ ավերման են ենթարկվում։ Հաղագայի զինված ընդհարման դեպքում մշակութային արժեքների պաշտպանության մասին կոնվենցիան հորդորում է զինված բախումների ժամանակ դիտավորությամբ չվնասել հուշարձանները։ Չճանաչված պետություններին հավանաբար դա չի վերաբերվում, ինչպես չէր վերաբերվում աշխարհում անթույլատրելի զենքերի կիրառումը խաղաղ բնակչության դեմ։ Ծովինար Բարխուդարյան, Տիգրան Գասպարյան, Մարիամ Ավետիսյան, Արցախ։